Փոքր քայլերով հեշտիթ շարժվելով դեպի Բարթն ու կենտրոնանալով ցորսնական արցունքների վրա, ամփոփելով Հայաստանի ու Թուրքիայի ներկայացուցիչների մոսկովյան հանդիպումը Ռուսաստանի արտգործնախարարությունը արձանագրում է։ Կողմերը պատրաստականություն են հայտնել մտնել կարծцоական ու ապակահաղական երկխոսության մեջ։ Պայմանավորվածությունը ձեռք բերվել շ라운ակել ընդհանուր հատման կետերի вориոնումները, որոնք աշխատեն իշախ երկու երկրների ժողովուրդների իշախ տարածաշրջանի քաղաքացիական եւ տնտեսական բարգավաճման։ Եվրակառույցները եւս Սուշի ուշով հետեւ Խոշությանն ու հարաբերությունները կարգավորելու մեկնարկին երկու երկրների պատասխանատվությունը ողջ ունող ევրամիությունը հիշեցրել է ինչքան գומար է տրամադրվել այն նախագծերին, որոնց նպատակը հարաբերությունների կարգավորման հող նախապատրաստելներ։ 4.5 միլիոն եվրո տնտեսության մշակույթի կրթության ոլորտներին ու հաղորդակցության փոխանակմանը։ Եվրամիությունը խրախուսում է և Թուրքիան և Հայաստանին հետագա ջանքեր գործադրել այս ուղությամբ։ Հարաբերությունների կարգավորման նուղված ցանկացած հետագա կոնկրետ քայլ լավ նորություն կլինի տարածաշրջանային Կայունության հաշտի համտոն տնտեսական զարգացման հեր առնակարների համար։ Եվրամիությունը պատրաստ է հետագա աջակցություն ցուցաբերել հարաբերությունների կարգավորման հնարավոր լրացուցիչ քայլերին։ Վաշինգտոնի դիրքորոշումն արտահայտված է պետքարտուղարության հայտարարության մեջ։ ԱՄՆ-ն Ջերմորեն ողջունում է երկխոսությունը։ Ջերմորեն ողջունում են երկու երկրների ներգրավվածությունը դիվանագիտության եւ երկխոսության մեջ՝ միմյանց միջև արկա տարաձայնությունները կարքավորելու համար։ ՆԱՏՕ-ն եւս հայտարարել է հարաբերությունների կարգավորման աջակցելու մասին, ընդգծվում է, որ դա կօգնի կայունություն Շակագազերան ժողովրդավական